Գյոդեզիական սարքի նշանակետն այս դեպքում ոչ թե շենք շինությունը, այլ Երևանյան բակերից մեկի այգին, ավելի կոնկրետ այստեղ աճող ծառերը։ Որ չափածողը պահելավ, լազերը գնում անդեղ եւ կոորդինատը գալի, ֆիքսում անդեղի կոորդինատը։ Ծառի կոորդինատը, տեսակն ու հասակը ճշգրտողները մայրաքաղաքի կանաչապատման պատասխանատուներն են։ Տարածքում վերձգվող թեղի լինի թե նոր թափ հավաքող սոճի կամ ճամկի, տվյալները հաշվառելու հետ դրանք նաեւ հատ-հատ նկարում են։ Հատուկ բլանկերում լրացնելով հանրային տարածքի ծառու թփերի վերաբերյալ ամբողջ ինֆորմացիան։ Գրանցում ենք ծառի տեսակը, բարձրությունը, տրամագիծը, հետագայում որ խնդիրներ չունենանք, այսինքն ծառը երբ որ հատ են, մենք այդ տվյալները ունենանք եւ կարողանանք համեմատություն անենք, տեսնենք որ ծառը հատվել է։ Արաբկիրում այսօրերին ստուգողական այց է ճշտելու։ Գույքագրված բուսատեսակների ցանկը տարածքների մաքրման ընթացքում հոչի փոխվել, գուցե չորացած տնկի է հանվել կամ ոռոգման գիծ ու այլ ենթակառուցված կավելացել, ասում է Երևանի կանաչ տարածքները քարտեզագրող թիմի ղեկավարը։ Երբ ավարտեցինք Արաբկիրը, մենք ունենք արդեն իսկ հավաքագրված տվյալ շուրջ 24,000 ծառերի եւ թփերի վերաբերյալ եւ 130,000 քառակուսի մետր կանաչ տարածքների վերաբերյալ։ Միայն Արաբկիր վարչական շրջանում, օրինակ Արաբկիր վարչական շրջանում մեր չափագրված խողովակները գերազանցում էին 11,000 մետրը։ Բակերի, այգիների ու մայթերի ծառ թփերի վերաբերյալ ֆիքսվող ինֆորմացիան թվայնացվում է Երևանի կանաչ տարածքների էլեկտրոնային շտեմարան ձևավորելու նպատակով։ Բազայում նաև տպված տարբերակով արդեն պատրաստ է երկու կենտրոն եւ Արաբկիր վարչական շրջանների բուսականության նկարագիրը։ Սա ամբողջ Արաբկիր վարչական շրջանն է, առանձին փողոցներով։ Նաեւ այս հատվածը Արամ Խաչատրյան փողոցն է, այստեղ կան սոսիներ, բալենի, մենք այստեղ բազայում իր առանձնացնում ենք ինքը, ինչ բարձրություն, ինչ տրամագիծ ունի, չորացած է, բավարար վիճակում է գտնվում։ Ծրագիրը նաև տվյալների մշակման լայն հնարավորություն ունի, ֆիլտրերով կարելի է առանձնացնել դատարկ բնափոսերն ու հին կոճղերը, ծառատունքից առաջ տեսնել ինչ վիճակում է տվյալ հատվածի ոռոգման ջրագիծը կամ քանի հատման ենթակա ինվազիվ այլանդ ունենք, քանի հատ պահպանվող սաղարթախիտ կարմիր գրքյան սոսի։ Տեսակ ես հիմա ֆիլտրացի ու այստեղ երևում է միայն Արաբկիրում սոսիները, 1063 սոսի։ Արժեքավոր ծառերի համար նախատեսված են նաև դրանց ֆոտոյով, տեղադիրքով, բարձրության, բնի հաստության ու այլ բնութագրերով անձնագիր կազմել կցել շտեմարանին։ Բազայից առայժմ կարող են օգտվել միայն Երևանը կանաչապատողները, բայց հետո այն կբացվի բոլորի համար, թույլ տալով, որ հատվող յուրաքանչյուր ծառի դեպքում բնապահպան ակտիվիստներն արագ ճշտեն, թույլտվություն կա արդյոք այն կտրելու թե ոչ։ Շտեմարանը երկու վարչական շրջանի մասով պատրաստ է։ Մենք մեր հետագա ծրագրերում այդ շտեմարանը հանրայնացնել եւ ունենալ հասանելի տվյալներ բնակչության համար, որպեսզի ցանկացած քաղաքացի նախ բացի կարողանա տեսնի այս տարածքը, հանդիսանում է հանրային կանաչ տարածք, թե ինքը մասնավոր հանրային կանաչ տարածք է, բացի այդ կարողանա հետևի, թե ինչ աշխատանքներ են այդ տարածքի հետ կապված իրականացվել։ Երևանի ո՞ր մասում այս տարի կշարունակվի կանաչ գոտիների 2020 թվականից սկսած քարտեզագրումը դեռ պարզ չէ, երկու տարբերակ է քննարկվում՝ ամբողջությամբ ավարտել վարչական մի շրջան, թե գույքագրել մի քանիսի հիմնական այգիները։ Հերմինե Բաղդասարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։